Չինական հորոսկոп 2025 թվականի նոյեմբեր ամսվա համար, ում են սպասվում անսպասելի շրջադարձեր անձնական կյանքում, իսկ կարիերայում հաջողություններ։ 2025 թվականի աշնան վերջին ամիսը ճակատագրական փոփոխությունների ժամանակաշրջան կդառնա։ Արևելյան հորոսկոպը կհուշի, թե ում համար նոյեմբերը կդառնա սիրային սագայի սկիզբ, իսկ ում համար մասնագիտական փայլուն հաղթանակների ժամանակ։ Ահա թե ինչ պետք է սպասեն 2025 թվականի նոյեմբերին չինական հորոսկոպի բոլոր նշանները։ Առնետ, նոյեմբերին կգա ձեր նախկին ջանքերի պտուղները քաղելու ժամանակը, պետք չէ ավելորդ ակտիվություն ցուցաբերել, ավելի լավ է կենտրոնանալ վերլուծության և պլանավորման վրա։ Ցուլ, ամիսը ձեզանից կպահանջի ճկունություն և փոփոխվող հանգամանքներին հարմարվելու ունակություն։ Աշխատանքի վայրում հնարավոր են անկանխատեսելի իրավիճակներ, սակայն ձեր հուսալիությունն ու աշխատասիրությունը կօգնեն ամեն ինչ հարթել։ Վագր, նոյեմբերը կբերի շփումների ակտիվացում, ձեզ սպասվում են օգտակար ծանոթություններ և հետաքրքիր առաջարկներ։ Կարիերայի ձգտումները սատարում կստանան, բայց խուսափեք գործընկերների հետ առճակատումից։ Ճագար, այս ժամանակահատվածը բարենպաստ է ուսման և ինքնազարգացման համար։ Նոր գիտելիքները կարիերայում անսպասելի հեռանկարներ կբացեն։ Փորձեք ձեզ վրա ավելորդ պարտականություններ չվերցնել, խնայեք ձեր ուժերը։ Վիշապ, նոյեմբերը հստակություն կմտցնի մասնագիտական հարցերում։ Երկարաժամկետ նախագծերը կսկսեն արդյունքներ տալ, ֆինանսական վիճակը կբարելավվի, բայց մի տրվեք չմտածված ծախսերի։ Օձ, ամիսը արդյունավետ կլինի հին գործերն ավարտին հասցնելու համար։ Նոր նախագծեր մի ձեռնարկեք, կենտրոնացեք ընթացիկ խնդիրների վրա։ Հնարավոր են փոքր ֆինանսական մուտքերի անսպասելի աղբյուրներից։ Շփման մեջ դիվանագիտություն դրսևորեք, խուսափեք բամբասանքներից։ Ձի, նոյեմբերը կպահանջի հավասարակշռություն պահպանել աշխատանքի և անձնական կյանքի միջև։ Կարիերայի հաջողությունները հնարավոր են, բայց ոչ առողջության և հարաբերությունների հաշվին։ Ֆինանսները կայուն են, սակայն հնարավոր են չնախատեսված ծախսեր։ Ոչխար, ձեզ սպասվում է ստեղծագործական վերելքի և ոգեշնչման շրջան։ Համարձակ գաղափարները կստանան ղեկավարության աջակցությունը, դրամական հարցերը բարեհաջող կլուծվեն, անձնական հարաբերություններում հնարավոր են սիրային անակնկալներ։ Կապիկ, ամսվա ընթացքում կարևոր որոշումներ կայացնելու կարիք կառաջանա, մասնագիտական հարցերում վստահեք ձեր ներքին ձայնին։ Ֆինանսական ներդրումները հաջող կլինեն, մտերիմների հետ շփվելիս քաղաքավարի եղեք, հնարավոր են թյուրիմացություններ, բարենպաստ ժամանակ է կարճ ուղևորությունների և միջավայրի փոփոխության համար։ Աքաղաղ, նոյեմբերը հանգիստ և չափավոր կլինի, օգտագործեք այս ժամանակը հանգստանալու և ուժերը հավաքելու համար։ Աշխատանքի վայրում հնարավոր են սովորական խնդիրներ, կատարեք դրանք առանց շտապելու։ Ֆինանսական վիճակը կայուն է, անձնական կյանքում կսկսվի զուգընկերոջ հետ խորը փոխըմբռնման շրջան։ Շուն, ձեզ սպասվում է շփումներով հարուստ շրջան, նոր ծանոթությունները հետաքրքիր հեռանկարներ կբացեն, աշխատանքի վայրում նախաձեռնող եղեք, բայց խուսափեք կոնֆլիկտներից։ Ֆինանսները պլանավորում կպահանջեն։ Խոզ, նոյեմբերը հստակություն կմտցնի անձնական և մասնագիտական հարաբերություններում, համարձակ գաղափարները սատարում կստանան, ֆինանսական հարցերը բարեհաջող կլուծվեն, հնարավոր են համագործակցության շահավետ առաջարկներ, սիրային կյանքում կսկսվի ներդաշնակության և փոխըմբռնման շրջան։ Դե ինչ, շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին ավելի հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար։